Ֆուտբոլի տարածաշրջանային խաղերը շարունակվում են։ Այս անգամ Նինոծմինդա Ախալտաբա պատանեկան ֆուտբոլի հանդիպումը տեղի ունեցավ Նինոծմինդայում։ Օրը անբարենպաստ էր, սակայն ցուրտ ու անձրևոտ եղանակին պատանիները ցուցաբերեցին գեղեցիկ խաղ։ Մենք պարապմունքները սկսել ենք արդեն մարտ ամսեն ու պարապինք շաբաթը 3 անգամ տարապինք ու փորձենք միշտ եղնիլ առաջինը։ Հիմի չգիտենք առաջ տեղ ենք, բայց ունենք 9 բալ, հաղթել ենք 3 խաղ, առաջ խաղը 10-1, երկրորդ խաղը 5-1, այսինքն 6-2։ Տարապել եմ, չեմ կարծես զարգել, բայց շատ լավ խաղ էր եղել այսօր։ Ու հաղթանակ կմաղթեմ մեզի, որ առաջ տեղ առնենք։ Сегодня мы сыграли против команды Ахалдаба. Мы их победили со счетом 6-2. Их команда была очень сильная, но наша тоже была сильнее их. Мы смогли победить со счетом 6-2. Погода, конечно, не такая хорошая, был ветреный день, но мы все-таки смогли выиграть. Этот региональный турнир, этот, так сказать, год начался для нас очень хорошо. Мы сыграли три игры, три из них с разгромным счетом победили их. 10-1, 5-1 и сегодняшняя игра 6-2. Наша команда стала очень сильная по сравнению с прошлыми годами. Появились очень хорошие игроки, очень сильные, умные. Все игроки очень хорошие и хорошие, сильные. Մարզիչ Վանիկ Բդոյանի ֆուտբոլի թիմի համար տարին սկսվել է հաջողություններով։ Ինչպես ասում են պատանի ֆուտբոլիստները, բազմաթիվ գոլեր են խփել ու հպարտ են, որ իրականացված 3 խաղերի ընթացքում պարտություն չեն կրել։ Մենք այսօր խաղցինք բան Ախալտաբային կամանդին հետ, հաղթեցինք 6-2 ու շատ լավ կերթար պասերով, սիրուն խաղ կերթար, այնց կամանդնա ոչինչ լավ կխաղար, բայց մենք ավելի ուժեղ խաղլով, ատակայինելով մենք կերցանք ավելի շատ պահեր ստեղծել ու գոլ զարգիկ։ Մենք այս տարի արդեն 3 խաղ ենք խաղցել, երեքնա տարել ենք մեծ հաշվով, առաջուց 11, հետև 5-1 եւ արդեն այստեղ 6-2։ Մեր, այսպես ասած, տարին շատ լավ է սկսվել, բան է, բազմաթիվ գոլեր կզանենք, մեկ քիչ հիմա պաս կթողնենք։ Ախալտաբայի թիմը չնայած 6-2 հաշվով պարտվեց, բայց այնուամենայնիվ մարզիչն ու նրա թիմը չեն հիասթափվում ու նրանք հայտնեցին իրենց գոհունակությունը։ ჩვეულებრივად ნორმალური გუნდია ოღონდ Մեր թիմը շատ լավ թիմ է, երեխաները շատ փոքր են, չնայած պարտվեցինք, բայց ոչինչ, շատ հետաքրքիր խաղ էր, ամեն ինչ լավ անցավ, պարտությունն էլ ոչինչ, կփորձենք մյուս անգամ։ მე კმაყოფილი ვარ თამაში. Ես Լևան Չատունաձեն եմ, եկել եմ Ախալտաբայից, շատ հետաքրքիր խաղ էր, ինձ ամեն ինչ շատ դուր եկավ։ Ֆուտբոլի տարածաշրջանային խաղերը շարունակվում են։ Հուսով ենք մեր մարզիկները կկարողանան գրավել պատվավոր հորիզոնականներ։ Ցանկանանք նրանց բեղմնավոր մարզական տարի։